Ինչպես է արվեստի գործը թելադրում, թե ինչպես պետք է այն դիտել։ Արվեստի գործի վիզուալ որակները որոշում են մեր դիտելու ձևը և այն, թե ինչ ենք հասկանում դրան նայելիս։ Նկարիչը կարող է օգտագործել այնպիսի անկյուն, որ մեզ թվա, թե սևեռուն հայացք է մեզ ուղված, կամ հայացքը կարող է ուղված լինել թաքնված մի բանի, որ մենք չենք տեսնում։ Այս ռազմավարությունները ստեղծում են դինամիկ փոխհարաբերություններ նկարչի, արվեստի գործի և դիտորդի միջև։ Հաշվի առնելով այն, թե արվեստի ստեղծագործություններում ինչ է երևում և ինչ չի երևում, կամ ինչպես է նկարիչը մեզ դիրքավորում արվեստի գործի նկատմամբ, կարող է օգնել մեզ ավելի խորը մտածել սոցիալական դիրքի գենդերի մասին։ Եկեք մի քանի օրինակ դիտարկենք։ Այս ուլունքապատ թագը Նիգերիայից է, այն պատրաստել է Աֆրիկայի խոշորագույն էթնիկ խմբերից մեկի Յորուբայի կողմից։ Թագի ձևն ու կառուցվածքը թագավորի արքայական զորությունն ու ենթակաների նկատմամբ իր նախնիների կապերը ընդգծելու նշանակություն ունեն։ Կոնաձև թագի ամենակարևոր մասը դրա գործված քողն է, որը թագավորի ենթականերին պաշտպանում է թագավորի վտանգավոր սևեռուն հայացքի ուժից։ Քողը նաև թագավորի անհատականությունը թաքցնելու նշանակություն ունի։ Այն ընդգծում է թագի առջևի և հետևի զարդարված դեմքերը։ Դրանք ներկայացնում են թագավորի նախնիներին։ Թագի դուրս ցցված աչքերը խորհրդանշում են իրենց այս և գերբնական աշխարհում տեսնելու ունակությունը։ Թռչունները ընդգծում են կանանց նկատմամբ էական աջակցությունը համայնքում։ Թագավորի ավագ կինը թառած է վերևում, արտացոլելով մեկ այլ սոցիալական աստիճանակարգ։ Այսօր թանգարանում մենք կարող ենք մոտիկից ուսումնասիրել այս իմաստալից թագը, բայց այն չի լինելու իր սկզբնական ծիսակատարության համատեքստում։ Իսկ օրինակ Փարիզյան փողոց անձրևոտ օր կտավը, որը նկարել է Գյուստավ Կայբոտը 1877-ին, ի սկզբանե ցուցադրված է եղել պատկերասրահում։ Կայբոտը ծնվել է Փարիզում, բարձր խավին պատկանող ընտանիքում։ Նա ավելի շատ այս նկարի ունևոր մարդուն է նման։ Կայբոտի կրթությունը իրեն հնարավորություն է տվել այնպիսի գործիքներին հասանելիություն ունենալ, ինչպիսին կամերա լուչիդան է, լուսավոր խցիկը, որը հնարավորություն էր տալիս նոր ձևով նկարել փոփոխվող աշխարհը։ Կայբոտը ստեղծեց բնական մեծությամբ այս փողոցային տեսարանը անմիջապես այն բանից հետո, երբ քաղաքը ենթարկվեց արդիականացման լայնածավալ ծրագրի ազդեցությանը։ Կառուցված լինելով առանցքային շինությունների շուրջ, ինչպիսիք են հաղթանակի կամարը, փողոցների դասավորվածության ճառագայթաձև պլանը թույլ տվեց պաշտոնյաներին ավելի հեշտ վերահսկել սոցիալական տարբեր խմբերի փոխկապակցվածությունը։ Նկարի մեծությունը մխրճում է մեզ 19-րդ դարի վերջի Փարիզյան մոդեռն կյանքի մեջ։ Աշխատանքի մասշտաբը կապում է մեզ նկարի առաջին պլանի նորաձև զույգի հետ, մինչդեռ հետին պլանի բանվոր դասակարգի անդամները հեռանում են մեզանից ընկղմվելով նկարի խորքը։ Մինչ Կայբոտի նկարչությունը արտացոլում էր իր ժամանակակից աշխարհը, ամերիկացի նկարիչ Սինդի Շերմանը գտել է աշխարհը քննադատելու իր ուղիները։ Հրապուրված լինելով հեռուստատեսությամբ, զգեստներով և դիմահարդարմամբ, նա ճանաչում ստացավ 1970-ական թվականներին իր ֆոտոշարքի համար, որում արտնացել էին 50-ական և 60-ական թվականների ֆիլմերը։ Շերմանի աշխատանքներում մշտապես հենց ինքն է դերակատարը։ Նա ներկայացրել է հնազանդ կանանց կերպարների շարք։ Անվերնագիր կադր համար 92-ում Շերմանը պատկերել է գետնի վրա կծկված խոցելի էակի։ Շերմանն այնպես է կտրել կադրը և ընտրել ուղությունը, որպեսզի դիտողը նրան նայի վերևից, իշխողի դիրքերից։ Չնայած այն ֆիլմի կադրը հիշեցնում, ամեն դեպքում նկարը մեկն է, առանց դրան ուղեկցող պատմության։ Այստեղ Շերմանն օգտագործում է այն ուժը, որ ֆիլմի ռեժիսորներն ունենում են հանդիսատեսի հետ աշխատելու ժամանակ։ Այստեղ, քանի որ նկարի կերպարը ուղիղ չի նայում մեզ, նա մարտահրավեր չի նետում մեր հայացքին։ Մենք այս նկարին կարող ենք նայել այնքան ժամանակ, որքան ուզում ենք, բայց հիշենք, որ Շերմանն ինքն է ստեղծել այս տեսարանը։ Ի վերջո, հենց նա է որոշել, թե ինչպես է պետք նայել նկարին։ Սկսած Քողապատ Յորուբա թագից և վերջացրած Կայբոտի Փարիզի համայնապատկերով և Շերմանի սադրիչ կադրերով, արվեստի գործին իմաստ է տալիս և ընդհանրապես օգնում է հասկանալ այն, թե ինչպես ենք մենք դիտում։ Հաջորդ անգամ, երբ թանգարանում կլինեք, մտածեք, թե ինչպես է դիտելու զորությունն ազդում արվեստի գործերի ընկալման վրա։